ճիշտն վերմակ ծեն վրեց, բկնել է սայախ բրկշի։ Պապ, անգլենից վարձը տանու ժամանակն է։ Դուք մերի պապան եք։ Ես տեղ սաղի պապան եմ։ Կարող է փոխտես ինձ նոր շոր առնել։ Ամենուր արտանում հոկտեմբերի 14-ն ախորդ հարսանիքի օրն է։ Օրը չի փոխվում։ Կարող է թողտու գիրը։ Ես էլ իմ քեզ ան Հենդրիկը։ Տիկին շաման, երկու օր օրս կրկնվում է։ Ձերդ ամեն ինչն է եղա։ Պատահի։ Ես մի երեք օր նույն օրն եմ ապրում։ Հոկեբանությունում դա կոչվում է դեժավյու։ Հենդո։ Հենդո սովա։ Ստուս, հասկացել եմ, որ մենք պետք է ամուսնանանք։ Դու ինձ դավաճանում ես? Այս ինչ հոյական մարդ է։ Դու Միկյան ջան, ես դու ես, այլի ծվը դու ես։ Կներեք, ավեգիս պիտի գաս։ Աղբյուրս մեր լունգո։ Չէ, շնորհակալություն։ Դու ինքնուրույն պիտի անցնես քո ճանապարհը։ Բարի լույս, այսօր հոկտեմբերի 14-ն է։ Առոտ արշնանում են, գնում ենք աղբորը հարսանիքին, հետ են գալի հաջորդ օրը էլի օկտեմբերի 14-ն, չի փոխում։ Արտանում գնում ենք հարսանիք, հետ են գալի օկտեմբերի 14-ն։ Արդեն վտանգավոր է։ Մի հատ ռեսկի ֆորմուս է սկսում։ Քնի հենդո, քնի։ Քնեմ ամեն ինչ կդզվի։ Փետրվարի 29-ից տաքսիստ Հենդոն բոլոր կինոթատրոններում, բարի օր, ֆանտաստիկ կինոկատակերգությունում։